Այսպիսի գին լինում է տարին մեկ անգամ։ Հասցրեք գնել ամենամատչելի գներով։ Վենուս։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ, այսօր ստորագրվեց միջկառավարական բանակցություններին վերաբերող արձանագրությունը Հայաստանի Հանրապետության կառավարության և Գերմանիայի Դաշնային Հանրապետության կառավարության միջև 2014 թվականից ի վեր սա առաջին պաշտոնական բանակցություններն էին, որի ընթացքում քննարկվեցին բազմաթիվ հարցեր տնտեսական համագործակցության և զարգացման համագործակցության վերաբերյալ Գերմանիայի Դաշնային Հանրապետության կողմից կտրամադրվի դրացի 84.6 միլիոն եվրոյի օժանդակություն դրամաշնորհների և վարկերի տեսքով, որը ուղղված կլինի միջին մասնագիտական տեխնիկական կրթության, ինչպես նաև վերականգնող էներգետիկայի ոլորտում նոր ծրագրեր իրականացնելու համար կարևոր առանձնահատկություն ունի նաև այդ համագործակցությունը լավ կառավարման ոլորտում, որտեղ Գերմանիայի Դաշնային Հանրապետությունը GIZ կազմակերպության միջոցով օգնում է տեղական համայնքներում լավ կառավարման ինստիտուտներ ձևավորել, որոնք պետք է օգնեն ընդհանուր առմամբ երկրի կառավարումը դարձնել ավելի լավը։ Պետք է նշեմ նաև, որ մեր հարաբերությունները Գերմանիայի Դաշնային Հանրապետության հետ զարգանում են բավական լավ տեմպերով, ես կասեի շեշտակի, որովհետև վերջին 3 տարվա մեջ առևտրաշրջանառությունը մոտավորապես եռապատկվել է, կնքվել են, վավերացվել են պայմանագրեր Գերմանիայի Դաշնային Հանրապետության KfW և GIZ կազմակերպությունների ռեզիդենտ գրասենյակներ Հայաստանում հիմնելու վերաբերյալ, ինչպես նաև բազմաթիվ բիզնես այցերի և քաղաքական իհարկե նաև այցերի շնորհիվ էապես ավելացել են ներդրումները, բիզնես կապերը և այլն։ Շնորհակալություն, ուրախ կլինենք պատասխանել ձեր հարցերին։ Yeah, hello everybody. It's a great pleasure to be here in Armenia. I'd like to thank my friend, the Minister, for what really has been an extremely good negotiation, and I'm pleased that I have an opportunity to brief you a little bit about the agreements that we just signed. Բարզից շատ հաճելի է այստեղ լինել իմ լավ ընկեր էկոնոմիկայի նախարարի հետ, իսկապես բավականին արդյունավետ քննարկումներ և բանակցություններ են եղել, մեծ ուրախությամբ պատասխանել հարցերին, որ վերաբերում են այն համաձայնագրին, որը ստորագրվել է Հայաստանի և Գերմանիայի միջև։ This is the first bilateral government negotiation since 2014. 2014 թվականից այս կողմ առաջին անգամ է, որ Հայաստանը և Գերմանիան երկկողմանի բանակցություններ են վարում։ And I think it sends a clear message that Germany is going to be a very reliable supporter for Armenia on its economic path, and it's meant as a clear message to support the decision of the Armenian people to choose democracy in a very challenging environment. Կարծում սա շատ հստակ ուղերձ է ամբողջ աշխարհին, որ Գերմանիան և Հայաստանը նոր ճանապարհ են բացում համագործակցության ուղղությամբ, ևս մեկ անգամ Հայաստանը փաստում է, որ հանձնարարություն է ստացել դեպի ժողովրդավարություն, ժողովրդավարական հասարակություն։ And as the Minister informed you, we will be enhancing our cooperation on the economic field, especially when it comes to professional, we call vocational training. Ինչպես արդեն նախարարն նշեց, համագործակցությունը շարունակվելու է տնտեսության բազմաթիվ ոլորտներում, խոսքը վերաբերում է նաև միջին մասնագիտական կրթությանը։ We want to strengthen the ability of the municipalities to deliver services to the Armenian people. Մենք փորձելու ենք ամրապնդել Հայաստանի մարզերի կառավարությունները համապատասխան ծառայությունների տրամադրումը բարելավելու նպատակով։ We will also be able to make a contribution to support the Armenian government when it comes to the challenge of the refugees that have been welcomed here from Nagorno-Karabakh. Առանձին աջակցություն նախատեսված է Հայաստանի Հանրապետության կառավարությանը ընդունելու եւ ինտեգրելու Լեռնային Ղարաբաղի Հայաստան ժամանած բնակչությանը։ But I also want to mention the crucial sector of energy, where we will enhance our cooperation towards renewable energy sources in Armenia, which will enable our Armenian friends
to reduce energy costs on the long term. Բայց հատուկ ցանկանայի ընդգծել նաև մեր համագործակցությունը էներգետիկայի ոլորտում, մասնավորապես ներդրումներ են արվելու վերականգնվող էներգետիկայի ուղղությամբ եւ սա թույլ կտա Հայաստանի Հանրապետությանը երկարաժամկետում նվազեցնել էներգիայի գինը. But it will also be a support to become more energy independent, which I think is obviously of great importance. Thank you very much. Իհարկե նաև մեծ ուշադրություն ենք դարձնելու Հայաստանի էներգետիկ անկախության ամրապնդմանը, ինչը մեծապես ընդգծվել է մեր համագործակցության բանակցությունների դիրքում, ինչի համար շատ շնորհակալ ենք. Armenian Solution, I will concrete question addressed to Mr. Kerakan related to the specific subsector of the energy sector where the projects are going to be implemented. Նախ պետք է ասեմ, որ KfW բանկի միջոցով այժմ ֆինանսավորվում է Կովկասյան էլեկտրական հաղորդակցման դարերի խոշոր նախագիծը. First of all, it is the large project. The large project costing 68 million euros, funded by KfW, related to power network of South Caucasus. Ինչպես նաև պետք է ասեմ, որ այս համաձայնագրով նախատեսված գումարը որպես վարկային միջոց Հայաստանի Հանրապետության բանկերի միջոցով տրամադրվել է ընկերություններին, ովքեր զանազան նախագծեր են իրականացնելու տարբեր մարզերում. And these amounts are going to be provided to the banks, and the banks are going to be dispersing them towards various companies that will be implementing respective projects in different regions or marzes of Armenia. Thank you. Armenpress Anna Grigoryan հարցը ուղղված է երկու նախարարներին, Հայաստանի եւ Գերմանիայի առևտրաշրջանառությունը առաջին 9 ամսում աճել է ավելի քան 36%-ով։ Հիմա այս բանակցությունների ընթացքում նախանշվել են արդյոք թիրախներ եւ ուղիներ դրան հասնելու, թե ինչքան պիտի լինի առևտրաշրջանառությունը եւ հաջորդ հարցը ուղղված է My first question addressed to both ministers. The turnover between Armenia and Germany has grown by 36% in the first 9 months of 2023. I'd like to know whether there is any targeted threshold to which both countries are striving for in terms of increasing their turnover. And the second question. Եվ երկրորդ հարցը ուղղված է գերմանական կողմին, պարոն նախարար, Հայաստանում ինչպես է գնահատում ներդրումային դաշտը, արդյոք գերմանական ներդրողները հետաքրքրված են Հայաստանում ներդրումային դաշտով եւ հատկապես որ ոլորտներում կարող են ներդրումներ կատարել։ Addressed to the German minister, Mr. Minister, the question is whether the German investors are interested with the Armenian investment framework or investment environment, and specifically what is your evaluation of that environment, and if yes, then what has to be the main path towards reaching any specific goals? Thank you. Maybe I start first. I think the overall economic dynamics between Germany and Armenia are positive. Սկսեմ առաջին հարցից, ընդհանուր առմամբ տնտեսական հարաշարժը Հայաստանի եւ Գերմանիայի միջեւ կարելի է գնահատել դրական. There is a lot of discussion ongoing on the level of government, but also with the business associations in Germany. Բազմաթիվ քննարկումներ են տեղի ունենում կառավարության մակարդակով, բայց այս քննարկումներում ընդգրկված են նաև որոշ բիզնես ասոցիացիաներ Գերմանիայից. Everybody recognizes in Germany that many reforms have been introduced and implemented in Armenia, which are beneficial to the overall investment climate. Բոլորը Գերմանիայում շատ լավ հասկանում եւ տեսնում են, որ Հայաստանի ներդրումային միջավայրի բարելավման ուղղությամբ բազմաթիվ ջանքեր են ներդրվել. We saw progress, for example, in the fight against corruption and other fields where we hope to make a contribution that will remain to be the case. Մենք առաջընթաց ենք արձանագրել Հայաստանում մասնավորապես կոռուպցիայի դեմ պայքարի ոլորտում եւ հավելյալ ներդրումներ կանենք այս ուղղությամբ ձեռք բերվածը պահպանելու եւ էլ ավելի զարգանալու նպատակով. And I think both the minister and I believe that investing more in vocational training and a very well-equipped workforce will make Armenia even more attractive for foreign investors. Եվ ես եւ էկոնոմիկայի նախարարը վստահ ենք, որ միջին մասնագիտական կրթության եւ ուսուցման ոլորտում ներդրումները կապահովեն անհրաժեշտ աշխատուժը Հայաստանի Հանրապետությունում նշված ուղղություններով առաջխաղացում իրականացնելու համար. I will add, however, that there are challenges in the region. And that means that any progress in regional integration and the peace process will make the region more attractive for foreign investment. And
Ընդհանուր միջավայրը տարածաշրջանում հաշվի առնելով դուք դրեք ընդգծել, որ ցանկացած ներդրում միջավայրի բարելավման ուղղությամբ համապատասխանաբար տարածաշրջանում խնդիրների հաղթահարման միջոցով պետք է արվի։ And that's why we saw with great satisfaction the crossroads idea that Prime Minister Pashinyan presented. That will offer many opportunities, and we as a government will work with the German businesses to encourage them to invest. We cannot order them to invest, so that's a mutual undertaking. Մենք մեծապես գնահատում ենք Հայաստանի վարչապետի կողմից առաջարկված խաչմերուկի գաղափարը, խաղաղության սա բավականին նշանակալի նախաձեռնություն է այս ուղղությամբ մեծ նպաստ բերելու առումով։ Մենք սա եւս մեկ անգամ կներկայացնենք գերմանական բիզնեսներին եւ հուսով ենք, որ նրանք միջավայրը հաշվի առնելով կավելացնեն կամ կշարունակեն իրենց ներդրումները, թեև պարտադրել նրանց ներդրումներ անել իհարկե չեն կարող ընդհանրապես առաջարկել։ Իմ կողմից կարող եմ ավելացնել, որ իհարկե Հայաստանի եւ Գերմանիայի միջև գործարար կապերի ամրապնդումը մեր գլխավոր գործառույթներից է։ I may only add that one of our main functions is further augmenting the business ties between Armenia and Germany. Եվ այս տարի մի քանի հանդիպումներ են եղել, այդ թվում նաեւ սեպտեմբերին Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը Enterprise Armenia էկոնոմիկայի նախարարության եւ այլ մասնակիցների միջոցով մասնակցել է Ֆրանկֆուրտում կայացած խոշոր ներդրումային conference. There were a number of actions taken in this regard. Specifically in September this year, there was a large conference in Germany and Armenia, in the framework of Enterprise Armenia has taken participation in that conference. Հաջորդ հունվարին կամ փետրվարին մասնակցելու ենք Բերլինում կայանալիք կանաչ շաբաթ խոշորագույն ցուցահանդեսին. Next January or February, we're going to take part in a large conference taking part in Berlin related to green economy. It's called the Green Week, I'm sorry. Գյուղատնտեսական ցուցահանդեսն եւ այնտեղ մի քանի տասնյակ ընկերությունների ենք ներկայացնելու եւ այսպես շարունակ, հա, It is an agricultural exhibition and we are going to be presenting about 10 Armenian companies in that exhibition in Berlin called the Green Week and etc. Առանձնակի պետք է նշեմ իհարկե գերմանական IT ընկերությունների աշխատանքը Հայաստանում, Siemens-ը Հայաստանում ունի խոշոր գիտահետազոտական գրասենյակ, TeamViewer-ը ունի Հայաստանում խոշոր գրասենյակ. I'd like to mention specifically other companies, German IT companies that have representation in Armenia. First of all, that's Siemens, that is also TeamViewer. Եվ այլ, այնպես որ եղած գործարար կապերը իհարկե նպատակ ունեն կամրապնդել եւ ստեղծել բնականաբար նորերը. So of course we are going to be further improving the relations that we have and we are definitely inclined towards establishing new relationships. Ռինյուս հեռուստաընկերություն Լուսնե Գրիգորյան հարցասողում են երկու նախարարներին խնդրեն ներկայացնեք հայ-գերմանական համագործակցության արդյունքներով եւ այս բանակցությունների արդյունքում ի վերջո ինչ հնարավորությունների դռներ են բացվում թե Գերմանիայի թե Հայաստանի առջեւ. Free news, my question addressed to both ministers. Ultimately, in material terms, what are the real opportunities to be created for Armenia in the result of this cooperation and in the result of the agreement signed for negotiations? Եվ կան արդյոք խնդիրներ, որոնք դեռ լուծման ճանապարհին են եւ այդ ուղղությամբ աշխատանքներ են տարվում. And are there any barriers on that path and what are you doing in order to overcome them? Ինչպես արդեն նշվեց, որպեսզի շատ ավելի կոնկրետ ասեմ, էներգետիկ փոխակերպման շրջանակներում Գերմանիայի Դաշնային Հանրապետությունը մեզ օգնում է, որպեսզի մենք հնարավորինս արագ էներգետիկ փոխակերպումը իրականացնենք, այս թե մատակարարման մասում, թե սպառման մասում, այսինքն մի կողմից էներգոարդյունավետությունը խթանելով նվազեցնել էներգետիկ ռեսուրսների պահանջը, մյուս կողմից էներգիայի աղբյուրները ավելի կանաչ եւ ավելի վերականգնող դարձնելու միջոցով նվազեցնել էներգետիկ ռեսուրսների ներմուծումը։
As it has already been mentioned, the number one direction in the cooperation in the energy sector is improving energy efficiency. That's both related to consumption and supply, which means that by improving energy efficiency specifically, we reduce the amount of energy that is going to be consumed. Որը կբերի էներգետիկ անկախության կամ որը կմոտեցնի մեզ էներգետիկ անկախության, որը շատ կարևոր է տնտեսական զարգացման համար. And on the other hand, we further improve the energy independence, and energy independence for Armenia is number one issue in terms of development of economy. Նաև, ինչպես նախարարը նշեց, մենք շատ ենք կարևորում միջին մասնագիտական որակյալ կրթության մատուցումը, որը պետք է դրացնի այն աշխատատեղերը, որոնք այսօր թափուր են, համապատասխան որակյալ մասնագետների բացակայության պատճառով։ Իսկ նրանք դուք գիտեք, որ տասնյակ հազարավոր են։ The minister already mentioned the importance of vocational education. We are going to be continuing our cooperation in this direction, and by creating quality vocational education, we will be able to fill all those vacancies that are of significance for the economy. Այս առումով նախատեսում եմ մի շարք միջին մասնագիտական կրթական հաստատություններում ներդնել այն համակարգը, որը արդյունավետ կերպով կվերապատրաստի մարդկանց եւ կդարձնի իրենց աշխատատեղերին համապատասխան. This means that we are going to improve the systems of vocational education and establish educational mechanisms that are going to produce specialists that would be the best fit for the positions required on the market. And maybe can, I don't want to repeat, but maybe can add, we also talked with the central bank governor about the very successful German Armenian fund, which is supporting small and middle sized companies in Armenia. To make it easier to access credit lines, and that's also a very significant contribution, strengthening the economic performance and giving opportunities, especially to entrepreneurs. Սա վարկային միջոցների հասանելիության մակարդակի բարձրացում է փոքր եւ միջին ձեռնարկությունների եւ ձեռներեցների համար, սա բավականին առանձնահատուկ եւ շատ արդյունավետ ուղղություն է նրանց համար մեկնարկային կապիտալ ձևավորելու առումով. And in result also creating new employment opportunities. Վստահաբար այստեղ կբացվեն բազմաթիվ աշխատատեղեր. Thank you. Alina Hovanesyan, Armen Fullaratvakan, իմ հարցը ուտեմ պարոն Քերբանին, պարոն Քերբան դուք վերջերս ասել եք, որ դիտարկում եք Գերմանիայի հետ կանաչ տուրիզմի արտադրության հնարավորությունը, այդ հարցը ինչ ընթացքում ականի։ Sorry, I can't give that. This is about green hydrogen. Okay. Այո, վերականգնող էներգետիկայի կամ էներգետիկ փոխակերպման մասին խոսելիս մենք իհարկե նաև նկատի ունենք կանաչ ջրածինը. Of course, when conversing green energy or energy transformation sector, we consider the green hydrogen too. Գերմանիայի կառավարությունը մասնավորապես էկոնոմիկայի նախարարության կողմից ֆինանսավորվող German Economic Team ընկերությունը բավական որակյալ աշխատանք է կատարել բարձրելու համար Հայաստանում կանաչ ջրածինի արտադրության հնարավորությունները. The German economic team founded by the Ministry of Economy has considered significant and extensive research in order to identify the potential of green hydrogen development in Armenia. Դրան գումարած նաև մի շարք հետազոտությունների արդյունքում մենք կարծում եմ մինչև տարվա վերջ արդեն կառավարությանը կներկայացնենք այն պոտենցիալ նախագիծը կամ նախագծի չափը, որը թույլ պետք է տա, որպեսզի մենք արդեն պրակտիկ քայլերի անցնենք. And in addition to a number of other research activity, we are supposedly going to deposit at the government a project proposal that will describe the overall directions and the development potential. Կառավարության կողմից կանաչ համար կանաչ լույս ստանալուց հետո մենք բնականաբար պետք է շփվենք մեր միջազգային գործընկերների հետ, որպեսզի արդեն համապատասխան պայմանագրերի միջոցով կարողանանք արդեն սկսել աշխատանքներ. After the government gives us the green light for green hydrogen, we will then start the communication with the respective partner countries and organizations to start the work. Կարծում եմ առաջիկա նորությունները հաջորդ տարվա սկզբին կլինի. You will get the first news in the beginning of next year.
Պարոն որքան իշխում գերմանական կողմը նաև պատրաստականություն է վերցնել կապսի ջրամբարի կառուցման հետ կապված աջակցություն տրամադրել այդ ուղղությամբ ինչ-որ աշխատանք տարվում է, այդ աջակցությունը կա, եթե դրամարկանը ինչքան չափով, եւ երկրորդ հարցը Mr. Karapan, the first question is related to the support to be provided by the German government for the construction of Kaps reservoir. Has there been any support provided and in what magnitude? First question. Մյուս հարցը, քանի որ տարին արդեն ավարտվում է, եթե համապատասխան անենք, ուղղակի եւ անուղղակի ներդրումների մասով ցուցանիշներն ինչպիսին են գոհացնող են ձեզ համար, կարող եք նշել։ And the second question is related to direct and indirect indicators for the economic development because the year is coming to the end. Supposedly there is already information. What will be your evaluation? Thank you. Կապսի նախ պետք է որպեսզի բոլորի համար պարզ լինի KfW բանկը, գերմանական բանկը, վերականգնող վարկերի բանկը հանդիսանում է Հայաստանի ամենախոշոր միջազգային ներդրումային ֆինանսական կազմակերպություններից մեկը։ So first of all, so that it's clear for everyone, KfW is one of the largest financial investment facilities in Armenia. Որը իր Հայաստան գործունեության սկզբից մոտավորապես 1 միլիարդ եվրոյի ծրագրեր իրականացրել։ And since it started its operations in Armenia, there have been about 1 billion euros of projects implemented. Ներկայումս կապսի ջրամբարի շինարարության համար վարկը KfW բանկի կողմից հաստատված է եւ տրամադրված է մասնակիորեն։ Շինարարությունն է սկսվել։ The loan has already been approved and provided for the Kaps reservoir and the works have started. Այնպես որ կապսի ջրամբարի մասով մենք ունենք բավական լավ առաջընթաց եւ հենց այս բանի շինարարություն ընթանում։ Which means that we have significant progress with the Kaps reservoir and the civil works are going on right now. Ներդրումների վերաբերյալ վերջին տվյալները, որը կարծեմ դերևս առաջի երամսյակի տվյալներն են, ցույց են տալիս, որ Հայաստանում ներդրումների ծավալը մոտավորապես 27%, եթե չեմ սխալվում, ավելի մեծ է, քան նախորդ տարվա նույն ժամանակահատվածի վերաբերյալ, Direct and indirect investments. The data that we have at this moment comes only from the first quarter of 2023, showing that the first quarter of 2023 compared to the first quarter of 2022 has grown by 27%. Մենք գիտեք կառավարության ծրագրով հաստատված թիրախ ունենք, համաձայն որի ներդրումների ընդհանուր համախառն կուտակման հարաբերակցությունը համախառն ներքին արդյունքին պետք է լինի ոչ պակաս քան 25%. Do you know that there is overall threshold that we have established in the government, which comprises 25% of the share of investments in the GDP? Վերջին ամփոփված տվյալներով այդ թիվը 23%. To the final data that we have at this moment, that figure is 23%. Եվ մենք կարծում ենք, որ հաշվի առնելով այն տեմպը, որով զարգանում են ներդրումները, մենք մեր կառավարության ծրագրով մեր առջև դրած թիրախին կհասնենք ավելի շուտ։ I suppose that given the pace with which the investments are flowing to the country, we are going to hit the target faster than planned. Just monetary-wise, how much is it going to be? 2021 թվականի համար դա եղել է 1 տրիլիոն 680 միլիարդ դրամ։ It was 1,680 billion Armenian drams for 2022. 22 թվականի նախնական տվյալները կան, բայց վերջնական տվյալները կլինի հաջորդ տարի։ And that data is yet preliminary for 2022. We are going to have the final data for the year next year. Ներդրումների վերաբերյալ տվյալները շատ ավելի ուշ են գալիս, քան մյուս մակրոտնտեսական ցուցանիշները, դրա համար այս պահին վերջնական թվեր չեմ կարող ասել, բայց այն տրայեկտորիան, որը մենք այսօր տեսնում ենք, ցույց է տալիս, որ մենք իսկապես լավ հետագծի վրա ենք, որը կբերի, ինչպես նշեցի, մեր կառավարության առջև դրված թիրախի Usually the investment data inflows with some delays. However, the trajectory that we have been witnessing recently comes to assert the possibility of reaching the targets that were established earlier than they were planned to be. Thank you very much.